Բարի գալուստ ցիտիլն, տաղավար մի հյուրընկալել եմ իշխող հայկական պայմանագրի խմբակցության պատգամավոր Վահագն Ալեքսյանին։ Բարձր, շնորհակալ եմ հավերը ընդնելու համար։ Բարև ցես։ Պարոն Ալեքսյան, մենք Ձեզ հետ զրուցելու ենք մի քանի թեմաներից, բայց եկեք սկսենք այսպես ամենավերջինից, վարչապետի աիցա Մոսկվա, ԱՊՀ-ի, ԱՊՀ երկրի ղեկավարների գագաթաժողովին հանդիպումները եւ հիմնական պայմանավորվածությունը կամ հիմնական այսպես արդյունքը հայաստանի մասով որ այնտեղից կարող են կազմակերպել այներ որ երկկողմ պայմանավորվածություններ եղան ռուսաստանի հետ առայն որ նախ ռուս սահմանապահները դուրս են գալիս Ղեգրի անցակետից հայերենական սահմանին եւ հայիրանական եւ հայթուրքական սահմանին էլ ռուս սահմանապահները ռուսաստանի սահմանապահների հետ միասին հայաստանի սահմանապահները իրականացնելու են համատեղ բարեկցություն եւ ծառայություն այդ սահմաններին ինչպես կմեկնաբանեք կմ այս երկու պայմանավորվածությունները նախ ըտի ասեմ որ սա շատ կարևոր կայլեր հայաստանի հանրապետության համար որպես անկախ պետություն, որովհետև դժվար է պատկերացնել աշխարում մի պետություն, որը ճուզենա որ հենց ինքը իր սահմաններին իրականացնի հզկողություն, իր սահմանային անսակետերում իրականացնի հզկողություն ու այս կոնտեքստում չափազանց կարևորում են այս կայլը, նաև սրան զուգահեռ վարչապետը նաև շնորհակալություն է հայտնել ռուս ասամանապահներին կատար ծառայության համար այսքան տարի շառնակ, բայց հաստվել է որ Հայաստանի Հանրապետությունը այլևս իզորուի ինքը կատարել այդ գործառույթները եւ հետեւաբար այլևս այդ օգնության կարիքը չկա։ Ինչ վերաբերվում է արդեն հայ-թուրքական եւ հայ-իրանական սահմանի պահպանության հարցերին, այդտեղ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության ստամանապազորքեր կունենան մասնակցություն այս ու հետ ինչը եւս շատ կարեւոր է, որովհետեւ մենք պետք է հասկանանք, որ մեր երկու Հարևան պետությունների սահմանի պահպանության առհասարակ մասնակցություն չեն կունեցել Մինչ այս։ Հիմա կունենանք մասնակցություն, հետագայում եւս ինչու ոչ, լավ կլենի, որպեսզի Հայաստանի հարավպետությունը ինքը կարողանա իրականացնել իր border սահմանների պահպանությունը այս պայմանավորությունների ֆոնին, որոնք իհարկե որոնց նախորդել էին այլ պայմանավորվածություններ, օրինակ Զվարթնոցից, Զվարթնոց օտանավկայանից ռուս սահմանապահների դուրս գալը, դրանից առաջ հայ, ուրեմն հայ-ադրբեջանական սահմանին ռուսին ռուս վորականների, սահմանին ռուսերի մորականների դուրս գալը։ Սա արդյոք խոսում է նրա մասին, որ Հայաստան իշխանությունները վերցրել են քաղաքական ուղենիշ քիչ-քիչ կրճատել ռուսաստանի քի� ռազմական ներկայությունը Հայաստան հայաստանի իշխանությունները վերցրել են ուղենիշ քաղաքականություն՝ առել որպես անկախ ու ինքնիշխան պետություն, դրա կարևոր բաղադրիչներից մեկը ցեփական սահմանների ինքնուրույն պահպանությունը ու պաշտպանությունը։ այսինքն է սկայլերի մեջ պետք չի փնտրել ինչ որ կոնկրետ մի երկրի դեմ է ձեփքում ռուսաստանի դեմ իհարկե կատարվող գործողություններ, այլ պետքա դիտարկել, որ հայաստանի հանրապետությունը ոնց որ ցանկացած souveren պետություն իր առաջ խնդիր է դնում։ Նախ ինքը կայացնել իր ինստիտուտներ, օրինակ ազգային անվտանգության ծառայության սահմանապաշտորքը, հետո այդ կայացած ինստիտուտներով կատարել են գործառույթները, որոնց համար դրանք ստեղծված են, որտեղ Սահմանապահ զորքերի ինչի համար են ստեղծված։ Սահմանը պահելու, սահմանի պահպանություն իրականացնելու ու անտရားապանականը, որ դու ունենալով այդ ծառայությունը չես աշխատում, դա կայացնելու եւ իր գործառույթը հենց իրեն հանձնելու ուղությամբ։ Էս տեսանկյունից է պետք դելես հարցը հասարակ։ Ուակի իրավիճակը, որ մենք ունենք ոչ օrdinar հայ-ռուսական հարաբերությունների համար, որովհետեւ մենք ունենք լարված հարաբերություններ Ռուսաստանի հետ այն ու ամենայինիվ։ Մենք ունենք 2022 թվականից սկսած այսպես լարվածություն, որ մշտապես աճել է հայ-ռուսական հարաբերություններում քաղաք երբեմն դա ճգնաժամ է ինան անվանում, եւ այլն, եւ այս ֆոնին, որտեղի են ունենում նման գործողություններ, թե թե, թե, կու, թե ոչ աջքան աղմկոտ, ինչպես նախկինում էր, հա, դրա համար է հարցը առաջանում, որ արդյոք սա խոսքը նրա մասին, որ վերջ վերջով, օրինակ, ռուս ռուսական զինվորականների կամ ռազմական ներկայությունը Հայաստանում այսպես զրոյանալու է Ռուսաստանը արխացարակ նման զրոյացման մասին նման խոսակցություն այդ պայդրությամբ ընդհանրապես չկա, բայց խոսքը նորից եմ ասում, պետք է հասկանալ, որ խոսքը Հայաստանի Հանրապետության որպես անկախ պետություն իր սեփական սարքանների պահպանությանը նախ եւ առաջ մասնակցելու մասին է։ Ինչը անտราմաբանական է, որ չկա մասնակցություն ոչ այժմ։ Եվ հետո էլ արդեն իր սամանային անցակետերում հենց ինքը ճարայություն իրականացնելու մասին։ Այստեղ, այսինքն, թեև կարելի է իհարկե այդ ամեն ինչը մատուցել ու շատ մարդիկ փորձեն այս ամեն ինչը մատուցել, այնսով որ սա ճկնաժամի հերթական փուլն է եւ այլն, բայց ես կխնդրեմ որովհասի մենք այդպես չմտնենանք հարցին, որտեւ պետությունները իրավունք ունեն այդպես մտնենան հարցերին։ Պետությունները հարցերին պետք է մտնենան շատ ավելի սառը, շատ ավելի կշռադատված։ Որքանով է իրատեսական, որ ի վերջո ամբողջությամբ ինքնուրույն իրականացվի պետական ճարմարանի պահպանությունը եւ ինչ ժամկետներում է դա հնարավոր։ Էս բան ինչ չեմ կարող ասել, բայց միանշանակ է որ ցանկացած պետություն, այդ թվում եւ Հայաստանի Հանրապետությունը պետք է շարժվի այդ ուղությամբ եւ իր առաջ պետք է այդ նպատակը ունենա, թե երբ կլինի հնարավոր կլինի դրան հասնել կարողությունների, ռեսուրսների տեսանկյունից, դա արդեն այլ ավելի շատ մասնագիտական քննարկման հարց է։ Հայաստանը եւ Ռուսաստանը ունեն նաեւ պայմանագրեր բազային վերաբերյալ, սահմանների վերաբերյալ, որտեղ 90-ական թվականներին այժմանականի ժամանակակիցները ասում էին, որ հայկական قومի խնդրանքով է, ռուս ճամանապատհները տեղակայվել են հայ-թուրքական եւ հայ-ադրբեջանական սահմանին։ եւ այս արմով հնարավոր է այդ պայմանագրերի վերանայում, որովհետեւ բազային մասով, եթե չեմ սխալվում, ինչեւ 2049 թվականն է պայմանագիրը։ Այս պայդերությամբ նման հարց առհասարակ չի քննարկվում, սակայն ես զուգարդ պետք է ասել, որ ռուս մի շարք պաշտոնյաների, պետական պաշտոնյաների տարաբնույթ խոսույթը առհասարակ խոսելաձևը Հայաստանի Հանրապետության մասին առնվազն ոչ բարեկամական դիռքորոշումները, տարատեսակ հարցերի շուրջ էթում, կոմունիկացիաների, ապա շրջափակման եւ մնացածի Հայաստանում որոշ փորձագիտական եւ քաղաքական շրջանակների դրդում են նաեւ բանտantad բարձրացնել ռուսական ռազմական ներկայությունը հայաստանում ինչպես դուք նշեցիք զրոյացնելու մասին ու պետք է այս կոնտեքստում հասկանալ, թե ով է իրականում այդ խոսակցությունները ավելի շատ գրգռում ու իմ տպավորությունն ենա, որ նմանատիպ խոսակցությունները գրգռում են ռուս պաշտոնյաները, ովքեր բարբերաբար ոչ բարեկամական բնույթի դիրքորոշումներ են հայտնում հայաստանի հանրապետությանը շատ խիստ հայաստանի արտաքին նարբիտության համար շատ խիստ կարևոր հարցերի շուրջ։ Իրանք էլ հակառակն են ընդդում ասելով որ հայկական կողմից են շատ հաճախ լսում նման ոչ բարեկամական հայտարարություններ, ինքնուբ իշխող ուժի պատկանավորների շուրթերից եւ դրա համար իրենց այնինչ իրենց կողմից արվում դա պատասխան է։ Դե ախոր ամեն ինչ պետքա փաստական լինի էլի որպես այդպիսին ինչ ինչ են լսել իշխող ուժի պատկանավորներից а բայց իշքնքանի շուամ պետքա եթե չեմ սխալվում պետքա ասեն որ իշխող ուժի աջակցամարները մեղադրել են ռուսաստանի դաշնակցային պայմանագրի 60-ը չկատարելու մեջ ինչի հետ վիճելը կարծում եմ ասած դժվար կլինի օրինակ ձեր աջակցամարներից գագիկ մելքոնյանն է parb beraber շատ կոշտ քննադատում ռուսաստանին երբեմն էլ քի քննադատություններ որ եսն ըստ ռուսաստանի դպատակա ընդթուպել հայաստանի զարգացումը չէ այլ հայաստանին թույլ մնալն է եւ կախված մնալն է եւ այլեւայլ այսպեսի դե հասկանու՞մ եք պարոն Մելքոնյանի գնահատականները ինչ է թվում է չեմ կարող երկիր փոխարեն ասել բայց կարծում եմ նաեւ նորից պետք է դիտարկել այդ ռուս-պաշտոնյաների խոսույթի թեմանջ եւ նաեւ ռուսաստանի առհասարակապ կողմից դաշնակցային պարտավորությունները հայաստանի նկատմամբ չկատարելու մասը շատ ավելի դեպի երբոր կներեք հայաստանի նկատմամբ տեղի ունեցավ ագրեսիա 22 թվականին Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ տեղի ունեցավ հարցակում ու Հայաստանի Հանրապետությունը դիմեց երտաշնակիցներին այդ հարցակման հետ, հետ կապված ընդամենը քաղաքական հայտարարություն անելու դատապարտող քաղաքական հայտարարություն անելու համար եւ ստացավ մերժում այստեղ ցույլ տվել ꙋ որ պարոն Մելքոնյանը առնվազն նման կասկածներ ունենալու հիմքեր որպես այդ պիսին ունի Այո, շատ են եղել նաև տեղեկատվական տեղ այսպես հարձակումները մեկյուսի դիտակամբ ընդերից այստեղից դրանց մեջ պետք չի խորանալ այս բանին եւ չեմ կարծում որ մենք ճիշտը դեղ կտանի պարոն Ալեքսյանյան բայց վերջին շրջանում ակնհայտորեն մենք տեսնում ենք հայկական իշխանության կողմից տվյալ ողարագային որոշակի այսպես ռետորաբանության փոփոխություն ռուսաստանի դիտակամբ իհարկե տարաձայնությունները պահպանում են երկու երկրների հարաբերություններում բայց խնդիրները եւ տարածանությունները այդքան բարձր եւ այդքան շատ չեն բարձ розвиվում այսինքն հանրային հարթակ չեն netվում դրանք այդքան շատ ինչիպես ոչ մինչեւ այտեր այդեր եւ եւ որոշակի հրետորաբանության այսպես մեղմումը է նկատվում դուք նկատում եք դա եւ արդյոք սա քաղաքական որոշում է Ա, իմ գնահատական իրականում փոքրինչ տարբերվում է ցերինից որովհետեւ այն շրջանը երբ որ խնդիրները առավել սուր էին առավել բարձր էին հարայնացվում կարելի ասել այդ տային շրջաններ, երբ որ այդ խնդիրները առավել սուր էին, մասնավորապես Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանումը այնտեղի հայերի ու այդ շրջանում հատկապես ական հայտեր այդ խնդիրների խորությունը եւ սրությունը նայev ու այդ շրջաններ, որ Հայաստանի Հանրապետությունը პარապերաբար բարձրաձայնում է Ռուսաստանի կողմից իր ստանձնած պարտավորությունները չկատարելու մասին։ երբ որ խտիրները սուրջ են ու այս պահին ցեղանի վրա չեն հայաստանի հանրապետությունը բնականաբար չի պատրաստվում ոչ ռուսաստանի ոչ էլ ցանկացած այլ պետության հետ առանց ատու բարբերական այսպես բնույթով սրել հարաբերությունները կամ ինչ որ սուր խոսույթ զೇವորել միտումնավոր կերպով երբ որ մենք ասում ենք որ մենք վարում ենք բալանսավորված եւ բալանսավորման արտակին քաղաքականություն դա այլ մեջ միանշանակ չի նշանակում ռուսաստանի հետ տշնամական հարաբերությունները դառնալ հասարակ չի կարող բխել հայաստանի հարաբերության շահերից Հայաստանի հարաբերություն անկախ պետություն, ինքնիշխան պետություն եւ իր արտաքին քաղաքականությունը վարում է իր պետական շահերին համապատասխան։ Այդ պետական շահերից նորից եմ ասում, չի փոխում Ռուսաստանի հետ ճշնամտական հարաբերությունները։ Դեսեք, մենք երբ մենք դես այդ խոսում ենք նրա մասին, որ կարող է գալ մի պահ, որ Հայաստանը ամբողջությամբ ստանձնի իշխանների պահպանությունը եւ այնտեղ չլինեն այլ ուժերի ուժեր կամ այլ երկրի ուժեր, եւ հիմա որ սկսելու է արդեն մասնակցել իշխանների պահպանությանը, այստեղ առաջանում է մեկ հարց։ Մենք ունենք այդքան ռեսուրս Հայաստանն ունի, այդքան ռեսուրս, որ իսկապես կարողանա բալանսավորված մասնակցել նախ երկու կարևոր սահմանի պահպանության՝ Իրանի հետ եւ Թուրքիայի հետ եւ միուսկոմի չվնասի Ադրբեջանի հետ իր սահմանի պահպանության խնդիրներին։ Տեսեք, նախ մասնակցությունը չի նշանակում, որ այսուհետ դա տեղի ունենալու է ասես 50-50 ռեժիմով, էլի որ 50%-ը հասկեն փահպանություն կիրականացեն ռուսահաղմանապահների եւ 50% հայ սահմանապահները խոսքը գնում է դերևս մասնակցության մասին որովհետեւ նախ պետք է ընդ էք հաշկանան ինչն ինչով այսպես է ծառայությունը տարվում մարմնամասներին պետքա ցանոթանալ ու այս կոնտեքստում այս բայդերության մասնակցության համար բավարար ռեսուրս միանշանակ կա մա այդ մասնակցությունը հապաղ չի կարող ոչ ոչ մի կերբ խնդիր չի ստեղծի հայատեղեջանական ճարմանի կապակց Երբ այս որոշումը կայացվեց, երկու ծես քննադատողներած, քննադատ ուժերը կամ, չգիտեմ, փորձագետները երկու վարկած առաջ քաշեցին։ Մեկը, որ սա Արևմուտքի պատվերն է, որ Հայաստանը շարժվելով դեպի Արևմուտք, չգիտեմ, փորձում է սա այս Ռուսաստանի տարածաշրջանից դուրս բերելու իր քաղաքականությունը շարունակել եւ դա թանկով վաջարել կոպիտ ասած Արևմուտքին։ Երկրորդը, որ այս գործողության հիմնական շահառուն երկու պետություն են՝ Թուրքիան եւ Ադրբեջանը։ Այսինքն Ռուսաստանի դիրքերի ցուլացումը տարածաշրջանում՝ իօկուտե Թուրքիայ եւ իօկուտե Ադրբեջանի եւ որտեւ Հայաստանը ալ ավելի կթուլանա ինչպես կարծականք է այդ քննադատությունների ես ճիշտնասած չեմ պատկերացնում թե ինչպես կարող է Ռուսաստանի դիրքերի ցուլացումը օկուտ լինել Ադրբեջանի հաշվի առնելով 22 թվականին Ադրբեջանի եւ Ռուսաստանի միջև կնքված ռազմական գործընկերությունը ռազմավարական գործունեության մասին հարցակետիչակերը առհասարակ այդ հա, թղթերը չի կարելի անտեսել։ <coughs> Ռուսաստանի ներկայությունը ադրբեջանը ավելի հանդիստ կարող է հարձակվել հայաստանի վրա, մոտավորապես ես չեմ հիշում որ 22 թվականի ռուսաստանի ներկայությունը իշխուր մի կերպ կաշկանդած լինի ադրբեջանին։ Ու նաև պետք է արձանագրել ռուսաստանի եւ ադրբեջանի ռուսաստանի ողոշ բաշտոնյաների եւ ադրբեջանի բաշտոնյաների սինխրոնացված խոսույթը հա կոմունիկացիաների ապա շրջափակման կապակցությամբ ինձ չի թվում որ կարելի առ հասարակ համարվել փորձակետ ու պնդում անել որ տարածաշրջանում ռուսաստանի դուրսբերումը բխում է ադրբեջանի շահերից իսկ հայաստանի շահերից բխում է հայաստանի ինքնիշխան և սուվերեն որոշումների կայացման հնարավորությունը եւ այդ որոշումների կայացումը հայաստանի հարաբերությունը չի կարող իրան շրջայլություն դուլտալ և որոշումները կայացնել հիմնվելով հույզերի զգացմունքների և այլ ոչ քաղաքական հաշվարկից բխող բաների վրա։ Իսկ արևմուտքի մասով ինչ կասեք, որ ասում եք։ Ուրեմն, ասում են, բադ, դա ուղղակի խոսույթա, որը բնորոշamard կանց ովքեր իրենք դե, են, հենց պատվերներ կատարելու մեջ շատ։ Բա գնալեք Սեվասթոպոլ, նստում է արևմտյան падգամավորի հետ մեկ ցերանի շուրջ և ասում է, որ գիտեք, մենք օրինակ չգիտենք, այս տարից էլ ռուսներին դուրս բերեցին։ Նման խոսակցություն տեղ ունենում է խոսակցություն տեղի չունենում տեղի ունենում օրինակ չգիտեմ ես ՆԱՏՕ-ի խորհթարանակա վիազի ժողովի պատվիրակության կազմում այնտեղ հանդիպումների ժամանակ, ժամանակ ենում, եւ մնացած ժամանակ խոսք կա գնում Հայաստանի հանրապետության souverenության բարձրացման, Հայաստանի հանրապետության ինքնիշխանության պաշտպանության եւ Հայաստանի հանրապետության տարածքային ամբողջականության պաշտպանության մասին Ադրբեջանի հետ ողջ համանաշնակ գործընթացի կարեւորության մասին խաղացան գործընթացի երկար կարևորության մասին։ Ու այսպես շարունակ։ Իսկ ինչու է ձեր կարծիքով կա վերելություն Հայաստան իշխանության իշխանությունն ունի այդ վերելությունը, կամ չգիտեմ այդ կարծիքը ձևավորած արդեն ինչու է Ռուսաստանը այսքան հեշտությամբ թողնում իր այդ դիրքերը եւ դուրս գալիս սկզբից հայ-ադրբեջանական սահմանից, Զվարթնոցից հիմա Իրանի ցամանից որը շատ կարևոր ցաման է հաշվярներով նաև Իրանի կարևորությունը Ռուսաստանի համար հիմա հա հետո արդեն հայ-իրանական ցաման եւ հայ-թուրքական ցաման ի՞նչ բացատրություն ունեն դուք սրան դեից ի՞նչ պետք է Ռուսաստանը եկեք ճիշտ հասկանաք հայաստանի հանրապետությունը 90-ականներին ինքն էր ընտրել որպեսի Ռուսաստանը որպես օкնություն կատարի այդ ծառայությունները մաքսա սահմանային անցակետերում, զահմանի պահպանության մեջ եւ ինչ որ բայ հայաստանը զարկածրել է իր կարողությունները, այնքան որ ասել է ես հիմա կարող եմ ինքս անել շատ շնորհակալ եմ օգնության համար։ Ինչ պիտի արձագանքեմ ես դեպի ռուսաստանը։ Մենք շնորհակալություն ենք հայտնում այսքան բարի կատարված ծառայության համար։ ես ինձ էս պահին ռուսաստանի տեղը դնամ եւ ձեզ արձագանքեմ։ Կարող է լինել հետեւյալ արձագանք։ Դուք չեք կարող անգամ Ադրբեջանի է սահմանը ձեր ամբողջությամբ ապաողվել։ Ինչու եք ուզում մեզեն էստեղից դուրս բերել, եւ հնարաճիշտ ռեսուրսներ ուղղել այստեղ։ Ինչ չի թվում, որ արհասարակ նման բնույթի խոսակցություն կունենար Ռուսաստանի ներկայացուցիչներից եւ որևէ մեկը։ Որտեղ նորից եմ ասում, մենք շնորհակալություն ենք հայտնել այսքան տարի կատարված ճարայության համար եւ ասել ենք, որ մենք ես բարյերության բաժն ժարգացրել ենք մեր կարողությունները եւ կարող ենք այսուհետ մե դա ինքնուրույն եւ վերջին արս ներքահաղական իրավիճակի մասին շնորհվում էր իհարկե, չգիտեմ, թեժաշուն կամ խոստացվում էր թեժաշուն որը թթվով ընդհանրապես Հայաստանի ինդեմությունը մշտապես խոստացել է թեժաշուն 90-ականներից սկսած։ Ոչ միշտ են նրանք թեժ եղել, բայց ներքահաղական իրավիճակի բնութագիրը ըստ ծած ինչպիսին է հիմա։ Ակնհայտորեն ինդեմությունը իհարկե այն չի ինչ որ միքանի ամիս առաջ էր, բայց Մյուս կողմից մենք տեսնում ենք այսպես ուրաշակի դիրքավորումներ ապագա ընտրություններից առաջ 2026 թվականի ընտրություններից առաջ։ Ես չգիտեմ ճիշտ ժամանակն է entrված թե ոչ, որովհետև կարող է fail start լինել նաև սա։ Բայց այնուամենայնիվ,fast փորձագետների մոտ առավել պես 3 այսպես ուղություն են նախանշվում։ Մեկը Եվրոպամետները, այսպես պայմանական ասած, հա որ եվրախվելով եւ եվ այլն փորձում են իրականում նախապատրաստվել ապագան ընտրություններին եւ կոնսոլիդացնել այն էլեկտորատը, որը հյաստափած է Ռուսաստանից եւ մի քիչ էլ հյաստափած է Հայաստանի իշխանություններից եւ չի ցանկանում, չգիտեմ, նախկինների վերադարձը։ Երկրորդը՝ Բագրատ Սրբազանի այսպես վերծրած ուղույթը դա այն է, որ պրոթեստային էլեկտորատը հնարավորինս կոնսոլիդացնել եւ պատրաստվել ընտրությունների, եւ երկրորդի իշխանությունը որը դեռ հլա էt արվում չի գիտեմ կողնորոշված չէ որ ուղղության վրա է ինքը գնալու ապագան դրությունները ինչ ինչ ռետորաբանությամբ ավելի շատ եվրոպական ուղությունն է այսպես նախանշելու որպես ինտերական հիմնական ուղություն թե չգիտեմ ավելի շատ այսպես ինքնորոշման քննություններն է առաջ դնելու ինչպեսն է ձեր մտածումը նախ բիտի գնաթական դամ հայաստանի ընդհանուր քաղաքական դաշտին եւ ասում եմ որ ամառում եմ ցախողված կարելի է ասել Հայաստանի Հանրապետությունում քաղաքական առհասարակ խոսույթի քաղաքական նորմալ բանավեճի ձևավորումը վերջին շրջանում առհասարակ սրանում առաջին հերթին մեղադրում եմ խորթարանական անդիմությանը եւ հետո իր սատելիտ շարժումներին ու պատեսակ քտիսական գործիչներին։ Իսկ իշխանությունը էի ճանաչում, ի՞նչ ունի ասեմ, ինչու։ Ինչու՞ եք կտակ։ Իշխանությունը ինք կատար MUI աշխատանքը։ Իշխանությունը օրենքների նախագծերը բերում, իշխանությունը ռեֆորմներ է կատարում։ Լավ կամbad։ Իշխանությունը կառավարում է իրականացում։ Բանավեճի նախաձեռնողականությունը երբեք չի կարող լինել իշխանությունից, երբեք չի կարող բանավեճի նախաձեռնությունը լինել իշխանությունից, այլ դա է ներդրում զիալոգի, երկոսուսյան։ Զիալոգի առաջարկները բազմաթիվ են, կարող եք բոլոր հարցեր պատասխաններով վարչապետի մասնակցությամբ այդ առաջարկը տեսնել ու պարբերաբար տեսնել դրա հետագայում չլինելը ընդհանրելով իհարկե, որ մերժվել է այդ հավերը ստացողների կողմից։ Բանավեճի նախաձեռնողը պետք է լինի անդիմուս։ Հայաստանի խորհրդարանական անդիմությունը զախողել է ներկայացնել է Հայաստանի հանրապետության անդիմադիր հայացքներ ունեցող քաղաքացիների, որտեղ Հայաստանի հանրապետության խորհրդարանական անդիմությունը երբեք ոչ մի բարակայում պատրաստ չի խոսել այն խնդիրների մասին, որոնք իրենց գնահատմամբ գոյաբանական չեն, այսինքն միջև հարց է էգզիստենցիալ չի Հայաստանի ինդիմությունը դրա մեջ չի մտնում։ Հայաստանի ինդեմությունը պատրաստ չի քննադատել իշխանության կատարած ռեֆորմները։ Քննադատել չեմ ասում գովել։ Քննադատել Հայաստանի իշխանության կատարած աշխատանքները։ Ամենապարզ մանը աշինարական աշխատանքն է դրանց հետ արկիչի։ Իմ խորին, տեսեք, եթե ինդեմությունը այս գծով աշխատի, դա կբերի նրան, որ Հայաստանի Հանրապետության իշխանության կատարած աշխատանքի ворюակը եւս կլավանա։ Խորթարանական մոդելը Իրանց ցենսի դա ենթադրում, ամդիմությունը քննադատում է, իշխանությունը դրա հիմնարար նաև լավացնում է իր աշխատանքի որակը։ Երբ որ քննադատություն կատարող աշխատանքների նկատմամբ առհասարակ չկա, դա بيرումնա նրան, որ աշխատանքի որակը այնքան լավը չի, ինչքան կարող էր լինել։ Խոսույթը առհասարակ այն հարցերի մասին չի, որոնք հետակրկրում են Հայաստանի հանրապետության քաղաքացիների Թույլ տվեք ինձ հետաքրքիր բան ասեմ, լի ծես իմ գնահատմամբ։ Հայաստանի Հանրապետության խորհրդարանական ընդդիմությունը ու այդ թե վիառ հասարակական ընդդիմությունը Հայաստանի իշխանությունների ին բարբերաբար խփում են կետերի վրա, որոնք հայաստանի իշխանությունների համար ամենաուժեղն են՝ արտաքին քաղաքական, քաղաղության ցորսընթաց, համանասնացման ցորսընթաց։ Ես ձեզ վստահեցնում եմ, այս կետերի առումով հայաստանի հանրապետության ժողովրդի մեծամասնության տեսանկյունից մեր դիրքավորումը ես բայերելուց է իմ տպավորությանը բախոցել է ողակին անգամ խաղացան գործ ընդհասի մասին մենք առաջին հերթին խաղացան գործ ընդհասի շուրջ մոտավորապես 2 տարի կամ ավել բանկությունները ընդանում են կա բանկությունները ընդանում են որ ստացվում են թե չեն ստացվում ես բայերելուց խաղացույնը չկա խաղացույնը չկա բայց խաղացան Ուղ UTC-ը մեր կատարված ջանկ ու այդ ուղ UTC-ը հայաստանի կողմից այնինչը որ հայաստանը առհասարակ կարող է անել արդյոք արվում է թե չի արվում այս տեսանկյունից եթե նայենք հաշվանալով իհարկե որ դա միայն հայաստանից կախված գործընթաց չէ ես միանշանակ ասում եմ որ հայաստանի արհավելցության քաղաքացիների մեծամասնության տեսանկյունից իմ տպավորությունն է սա եւ իմ հավատամքը որ հայաստանի արհավելցության քաղաքացիների մեծամասնության տեսանկյունից մեր դիրքերը անխոցելի են յուս թեվերի մասին ինչ կասեք եվրոպամետներ եւ ձեր մասին տեսեք եվրոպա եթե այդպես զեկակերպեն քան քաղաքական ուժերը <յան> որ, որոնք որոն, նախաձեռնել <յան> են օրինակ այս եվրակվեստորակ հավաքիմ տպավորությամբ նրանք եւ իմ, իմ խորին համոզմամբ առողջ քաղաքական ուժեր են որոնք առնվազն բազմիցս պատցել են որ կիսում են ժողովրդաբարական արժեքները սա չափազանց կարևոր է համարում եւ այն խոսույթը որը որ իրենք կտանեն Ա, ես կփորձեմ հետևել իհարկե չեմ կարող իրենց փոխարեն պատասխանել բայց արդյունաբան որպես գնահատական կարող եմ ասել որ դրանք ուժեր են որոնք իսում են ժողովրդաբարական արժեքները եւ առողջ ուժեր են ու այդ ուժերի հետ էսպես խորը ու համապարփակ անտոգոնիզմ ինչպես կա հիմա հայաստանի խորտ հանական ընդդիմության հետ ճունենք ու չենք պատրաստվում նենա մեծ հաշում է որը բանա անդրոգոնիզմի մասին է խոսքը։ Այս խորտարնական ընդմիացման մասին ասացի մեծ հաշվով այդ իր սատելիտ տարատեսակ գործիչներով եւ ոչ միայն գործիչներով, ինստումենտը էլի մեկնաբանելու շատ բան չկա, շատ կզարմանամ եթե ամեն դեպքում հաջորդ ընտրություններին անցողիկ schéma հաղթահարեն, նույնիսկ եթե ինչ որ նոր face port-ս են ներդնել, չգիտեմ, այնտեղ տարատեսակ տեխնոցիաների անումներอ่ะ կհնարկվում չեմ ուղիղ շատ կզարմանամ եթե անցողիկ շեմը հartifactId։ Մեր մասով մեր հիմնական մտեցումը առհասարակ նոր ընտրությունների եւ կամ ընտրությունների հաջորդ օրը եւ ընտրությունների նախորդ օրը, որըպես է քիչին եղել եւ շարունակվում մնալ ծառայել Հայաստանի Հանրապետության քաղաքացուն եւ ծառայել Հայաստանի Հանրապետության պետական շահին։ Կարծում եմ՝ կնախ եւ առաջ մեր կատարած աշխատանքով պետք է հաստակեն քաղաքացու կվեն։ Իսկ մնացածը արդեն թե կոնկրետ որը կլինի նախնդրական ծրագիր եւ ինչի մասին կլինի, ես կարծում եմ ոչ թե շուտ, այլ չափազանց շուտ է դրա մասին խոսել է հիմա։ Չի լավ, շնորհակալ եմ։ Ձեզն եմպես։ Քիվիլետի ժողովուրդը եզրոցեցի Վագն Ալեքսյանի հետ։ Առողջի եք։ Կհանդիպենք։